Ադրբեջանի իշխանությունների խաղաղասիրական բոլոր հայտարարությունները կեղծ են։ Հայատյաց քաղաքականություն վարող Ադրբեջանում ոչինչ չի փոխվել։ Պատերազմից հետո անգամ մի գրամ չի պակասել հայերի հանդեպ պատելության քարոզը։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն է արձագանքում երեք տեղի ունեցած սահմանային միջադեպին և ոչ միայն։ Սա նպատակային քաղաքականություն է, արմենաֆոբիայի մեջ պահել սեփական ժողովրդին, շեղել սեփական ժողովրդին սեփական խնդիրներից, և սա այնպիսի համակարգ է ստեղծված, որը բնականաբար ամբողջությամբ ոտնահարում է մարդու իրավունքների ու ժողովրդավարության համակարգը։ Ադրբեջանը շարունակում է կեղծ շղարշի տակ թաքնվել և հանդես գալ խաղաղասիրական կեղծ կոչերով, այնինչ զուգահեռ իրականությունում ամեն օր խախտվում են Հայաստանի սահմանամերձ բնակիչների հիմնարար իրավունքները, գերիները ենթարկվում են խոշտանգումների։ Հետևաբար Հայաստանի համար այս պահին խաղաղության գլխավոր երաշխիքը պետք է լինի ադրբեջանցիների հետ քաշումը մեր սահմաններից, իսկ դրա համար մեր պետական քաղաքականությունը պետք է հիմնվի հենց մարդու իրավունքների պաշտպանության վրա։ Այս համատեքստում Թաթոյանն անդրադարձավ ԱԳՆ-ի երեք տարածած հայտարարությանը, ըստ որի իրավիճակի հետագա սրացումից խուսափելու միջոցներից մեկը կարող է լինել հայ-ադրբեջանական սահմանագծից զորքերի հայելային հետ քաշումը։ Թաթոյանը նշեց, որ դա հակադրվում է մարդու իրավունքների մեխանիզմներին։ Որովհետև հարց է առաջանում. Մենք ուր պետք է քաշվենք, որտեղից պետք է քաշվենք, որտեղից այդ ամբողջ շփման գիծը շատ տեղերում անցնում է մեր քաղաքացիների տների մեջով, մեր քաղաքացիներին պատկանող հողերի մեջով։ Մարդիկ չեն կարողանում իրենց հողերը մշակեն, օգտագործեն, գյուղատնտեսությամբ զբաղվել այն պատճառով, որ ադրբեջանական զինված ծառայողները ներկա են ֆիզիկապես իրենց պատկանող հողերում։ Քաղաքականություն վարելիս մենք պետք է առաջ շարժվենք մարդու իրավունքների կոնցեպցիայով։ Կան կադաստրային գեոդեզիական բազմաթիվ քարտեզներ և փաստաթղթեր, որոնք կարող են օգտակար լինել։ Հավատացեք, իմ միջազգային բոլոր հանդիպումները վկայում են, որ այս առաջարկը կստանա լայն միջազգային աջակցություն, նաև որտեղ սա ԵԱՀԿ-ի, ՄԱԿ-ի և այլ մարդու իրավունքների նաև ոլորտի կազմակերպությունների առաջարկած չափանիշների հիման վրա է։ Թաթոյանի խոսքով անընդհատ հարց են բարձրացնում, թե ինչքանով է դա հնարավոր, արդյոք ադրբեջանական զինված ուժերը կհեռանան։ ՄԻՊ-ը պատասխանում է այդ հարցին։ Այո, որովհետև մենք չենք ասում այս առաջարկի դեպքում, երբևէ չի ասում, որ այդ իրենց հեռանալու դեպքում ապա ռազմականացված անվտանգության գոտի ունենալու դեպքում դա դառնում է Հայաստան կամ Ադրբեջան։ Ոչ, մենք ասում ենք, դա լինում է չեզոք գոտի, այդ տարածքը անհրաժեշտ է, որ մարդիկ շնչեն, որ կարողանան ապրեն, որ իրենց անվտանգությունը ապահովեն, հասկանում եք, դա կորոշվի դելիմիտացիայի և դեմարկացիայի արդյունքում, թե հիմա դա ոնց կորոշվի, կողմերը կպայմանավորվեն, այս փողոցը, այս ճանապարհը, այս կամ այն գյուղը անգամ, դա բանակցությունների ժամանակ, բայց դա կարող է տևել 10-20 տարի, երկար ժամանակ, ինչը նշանակում է այդքան ժամանակ Սյունիքում, Գեղարքունիքում մեր բնակիչները պետք է զրկանքներ կրեն։ Ուստի չպետք է դիտարկել անվտանգության հարցը միայն քաղաքական և ռազմական տեսանկյունից։ Այդ ճանապարհը մեզ կտրելու է նաև միջազգային մեխանիզմներից։ Հայաստանը իր ձեռքի տակ ունի բարձր հավաստիությամբ հաստեր, որոնք հավաքագրված պետք է ներկայացնել աշխարհին։ Գոյություն ունի միջազգային իրավաբանություն, որ ասում է, եթե սահմանային վիճելի տարբեր հարցերում կան կադաստրային փաստաթղթեր, որոնք հաստատում են սեփականության իրավունքը, մենք պետք է դա հիմք ընդունենք։ Այսինքն տեսեք, որքան լայն են մեր հնարավորությունները։ Թաթոյանը հանգում է այն եզրակացությանը, որ չպետք է սահմանափակել սեփական ձեռքերը, և որքան կոնկրետ, այնքան լավ։ Սոնա Աբունց, Free News, Ազատ լուրեր։